Սոցիալական ցանցերում հանգստյան օրերին բուրըն քննարկումների առարկա էր դարձել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը այն մասին, որ Երևանում ոչ մի բուհ չպետք է մնա։ Բոլորը պետք է տեղափոխվեն ակադեմիական քաղաք, իսկ բուհերի շենքերը կհանձնվեն միջազգային հեղինակավոր կազմակերպության կառավարմանը։ Փաշինյանն ասել էր, որ դեռ պարզ չէ բուհերի շենքերից ստացած եկամուտը կգնա բյուջե, թե ակադեմիական քաղաք։ Այս առնչությամբ Facebook-յան օգտատեր Արմինե Մելքոնյանը գրում է. Բուհերի շենքերը ինքն արդեն պայմանավորվածություն ունի տալու միջազգային կազմակերպություններին, թե որոնց դա հստակ չէ, բայց որ միջազգային կազմակերպությունների համար ուրիշ շենքեր չի նախատեսում, դիտավորյալ քայլը Նիկոլի ձեռամբ Հայաստանի կրթական համակարգի քանդման։ Միջազգային կազմակերպությունների շենքեր սարքեք, ոչ թե մեր եղածը քանդեք։ Ի դեպ, եղածի սարքման վրա մի լումա ներդրում դուք չունեք, գրել է օկտատերը։ Օկտատեր Լիլիթ Բլեյանն էլ մեջ բերել է Նիկոլ Փաշինյանի խոսքերն ու գրել. «Սա ցույց տվեք բոլոր նրանց, ովքեր մինչև հիմա չեն հավատում բուհերի հետ կապված այս իշխանության պլաններին»։ Զանգի հավելվածի հիմնադիր ու գլխավոր գործադիր տնօրեն Վահրամ Մարտիրոսյանն էլ նշում է, որ փորձել է գտնել ակադեմիական քաղաքի նախադեպեր, սակայն որևէ կայացած նմանատիպ պրոյեկտ չի գտել։ Այսինքն այդ մարդկանց առաջարկը նախադեպերով չհապացուցված արկածախնդրություն է։ Պետք չէ Նոստրադամուսը լինել հասկանալու համար, որ շուտով բանակի նման ավիրելու է նաև լավ թե վատ եղած կրթական համակարգը, գրել է նա։ Թեմային անդրադարձել է նաև դերասանուհի Լիանա Վանոյանը իր տեսակետից ներկայացնելով, թե լուրն ինչպես կմեկնաբանեին իշխանության աջակիցները։ Օկտատերերը քննադատում են Փաշինյանի հայտարարությունն ու նշում, որ այն կործանարար կարող է լինել կրթական համակարգի համար։ Համացանցում քննարկում են նաև Հայաստանի ժողովրդական արտիստ Նիկոլայ Ծատուրյանի հարցազրույցը, որում նա կոչ է արել մի շրջան մոռանալ եղեռնը։ Եկեք մի շրջան մոռանանք եղեռնը, թուրքերին փշի-փշի անենք, ասել էր նա։ Ժողովրդական արտիստի այս արտահայտությունը մեծ վրդովմունք է առաջացրել օկտատերերի շրջանում, որոնք քննադատում են նրան։ Լրագրող Դավիթ Գրիգորյանը գրում է. «Թերևս շուտով կրթության, գիտության, մշակույթի նախարարությունը նաև գաղտնի շրջաբերական կիչեցնի ուսումնական հաստատություններին մնալ հայոց ցեղասպանության հիշատակի օրվա որևէ արարողությունից, միջոցառումից, կոլեկտիվներով չբարձրանալ ծիծեռնակաբերտ, եւ տնօրենն ու ռեկտորները դա իհարկե անմռունչ կանեն, ինչպես փառքի անկյուններն են հեռացնում»։ Այս տեմպերով շուտով ցեղասպանության հիշատակումը հավասարազոր է լինելու, օրինակ Ստամբուլում ամեն ապրիլի 24-ին համատեղ ցավի հիշատակման լոկալ արարողության, գրել է Դավիթ Գրիգորյանը։ Օկտատեր Գեգամ Պետրոսյանը գրել է. «Մարդը կենթանուց տարբերվում է ոչ միայն հիշողությամբ, ինչպես Հրանտ Մաթևոսյանն էր ասում, այլև ազգային մտածողությամբ եւ գենետիկ հիշողությամբ»։ Facebook-յան օկտատեր Վահե Բալբաբյանը գրում է. «Այս մտավորականին ասեք, թող զանգի Գրիգոր Զոհրաբին հարցնի, թե թուրքերին փշի-փշի անելն ու սեփական ցեղակիցների կոտորածը մոռացության տալը ինչով է ավարտվում»։